Հարգելի մասնակիցներ, դատարան լսեց յուրաքանչյուրի կարծիք այս կապակցությամբ։ Դատարանը իրոք արձանագրում է հետևյալը, եւ դա փաստ է, բոլորդ գիտեք, Վահագն Չախալյանի վերաբերյալ մեկ այլ քրեական վարույթ է առկա, 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 34 3 հոդվածի առաջին մասով, ոչ միայն Վահագն Չախալյանի, այնտեղ եւս 3 կամ 4 անձիկ կան, եթե չեմ սխալվում, մեղադրյալի կարգավիճակ ունի այդ գործով, որը մեղսագրվում է, վերագրվում է առանձնապես ծանր արարք, որի համար պատիժ է նախատեսվում բավականին բարձր ժամկետով, 10 տարուց ավելին։ Այդ գործի շրջանակներում դատանի կողմից խափան միջոց է ընտրված չհեռանալու մասին ստորագրությունը, չհեռանալու մասին ստորագրությունը, եւ այդ գործի շրջանակներում դատանը իրոք 1, 2 կամ ավելի անգամ թույլատրել է Վահագն Չախալյանին Հայաստանի Հանրապետության սահմանը հատելու, մեկնելու Ջավախք, եթե ես չեմ սխալվում, անձնական հարցերով, ընդհուպ մինչև ծնողների առողջական խնդիրների հետ կապված այդ հարցերի հետ կապված։ Սույն գործով, սա այդ գործի հետ կապված, սույն գործով մեղադրյալի նկատմամբ խափան միջոց կիրառելիս դատարանը արձանագրել էր հետևյալը, որ քրեական դատավարության օրենսգրքի 43 հոդվածով պարտականությունների հետ կապված, որ կարող է ոչ պատշաճ կատարել, նաև հանցանք կատարելու հավանականությունն է բարձր գնահատել, այդ կապակցությամբ խափան միջոց է կիրառել կալանքը եւ երկարաձգել մինչեւ մարտի 4-ը սույն թվականի։ Դատանը իրոք արձանագրում է, որ այս գործի ընթացքում, քննության ընթացքում խափան միջոցի հիմքերը, բնականաբար այն ռիսկերը, որոնք որ առկա են, նվազում են գնալով, գնալով նվազում են։ Այս պարագայում, այս դեպքում Վահագն Չախալյանը 2025 թվականի հուլիսի 4-ից գտնվում է կալանքի տակ։ Կալանքի տակ։ Դատանը նաև ինչի համար էր դատանը նախորդ դատական նիստին ձեզ նշել, որ նոր հանգամանք, եթե կա, դուք ասում եք ընտանիքը էս վիճակում է, բարի ընտանիքի կազմի վերաբերյալ ներկայացրեցիք այդ բոլոր փաստաթղթերը, որոնք որ կար։ Դատանը նայեց ուշադրությամբ, զննեց այդ ամեն ինչը։ Արդյունքում դատանը հանգում է հետևյալին. նվազել են խափան միջոցի հիմքերը, բայց ոչ այն աստիճան, որ անազատության հետ կապված խափան միջոցների հնարավորություն լինի կիրառելու, այսինքն ուշադիր լսեք ինչի մասին է դատանը հայտնում։ Դատանը գտնում է, որ մարտի 4-ից մեղադրյալի նկատմամբ կիրառված խափան միջոց կալանքը պետք է փոխել տնային կալանքով 3 ամիս ժամկետով եւ նաև նյութական վիճակը հաշվի առնելով դատանը գրավի կիրառում ոչ իրատեսական է համարում, գրավ չի կիրառում, բացակայելու արգելք է համակցված կիրառում, տնային կալանք բացակայելու արգելք։ Տնային Գեորգ ջան, թույլ տվեք ես ավարտեմ, հա։ Ուրեմն տնային կալանքը մեղադրյալը պետք է կրի Կոտայքի մարզի Նայիրի համայնքի Քասախ Հարությունյան 3 փողոց 8/1, ճիշտ է հասցեն, 8/1 տուն է, չէ՞ հասցեն, 8/1 հասցեում, տնային կալանքի ընթացքում դուք պետք է այն հասցեն, որը որ դատարանը նշեց, պետք է չհյուրընկալեք այլ անձանց այդ հասցեում եւ չօգտվեք հաղորդակցության այլ ձևերից։ Բնականաբար դա բացառություն է կազմելու ձեր ընտանիքի անդամները, ովքեր որ ձեր հետ բնակվում են, եւ մերձավոր ազգականները։ Այդ անձանց չի վերաբերելու, ինչպես նաև ձեր պաշտպաններին։ Մյուս անձանց հետ դուք իրավունք չունեք հյուրընկալելու այդ հասցեում։ Էլեկտրոնային միջոցների կրմամբ եք այդ էլեկտրոնային բանը, տնային կալանքը հսկողությունը սահմանվելու է էլեկտրոնային միջոցների կիրառմամբ, պրոբացիայի ծառայության վրա է դրվելու այդ պարտականությունը, հսկողությունը իրականացնելու, բացակայելու արգելքի մասով իրավասու մարմնի դատանը որոշման օրինակը կհասցագրի, որպեսզի հասցեն բան չանի, որպեսզի Հայաստանի Հանրապետության տարածքը չհատի։ Սա դատանի որոշումն է։ Ես նորից եմ կրկնում, նվազել է, բայց ոչ այն աստիճան, որ մյուս, այսինքն վարչական հսկողությունը այս պարագայում տվյալ դեպքում, դատաքննության տվյալ փուլում դատանը գտնում է, որ դեռևս ի զորու չէ։ Եթե համաձայն չեք լինի դատանի որոշման հետ, կարող եք այն վերաքննիչ քրեական դատարան բողոքարկել։ Հաջորդ, ես մեկ հարց, ես հեսա կասեմ, հա։ Հաջորդիվ էլ ես ունեմ, որպեսի վարքի մասնակիցներին պարզ լինի, չմտածեք, որ դատանը շատ շտապում է, շտապում է, շտապելու բան չունեմ։ Դատանը շտապելու բան չունի, դատանը ընդամենը վարքի մասնակիցներին բազմիցս առաջարկ արվել, հարգելի վարքի մասնակիցներ, ծավալի հետ կապված ձեր դիրքորոշումը վերջնական ներկայացրեք, ճիշտ է, խափան միջոցների հարցը բավականին երկարատև է, բան չունեմ ասելու, բայց այս դեպքում, երբ որ մենք ապացույցների որոշակի ծավալ սպառենք, սենց ասեմ, ոչ թե ձևական, այլ իրոք հետազոտենք, սպառենք, դատանի մոտ այն մտավախությունները, որոնք որ կա ռիսկերի առումով, որ կարող է այս կամ այն ռիսկը միանշանակ նվազելու է, միանշանակ, եւ դա ոչ թե ընտրովի է, դա բոլորի նկատմամբ, եւ Բագրատ Սրբազանի, եւ Չախալյանի, եւ մյուս մեղադրյալների հետ կապված։ Ինչ վերաբերում է ընտրական վերաբերմունքի, ընտրական վերաբերմունք չկա այստեղ, հարգելի դատարանության մասնակիցներ, սա բնական է, որ յուրաքանչյուր մեղադրյալի նկատմամբ խափան միջոց կիրառելիս դատարանը այն ռիսկերը գնահատում է յուրովի, իրոք, տվյալ անձի, այս սուբյեկտիվ կարծիք է ձեր մոտ, որ ասում եք հաշվեհարդար, ինչ հաշվեհարդար տեսնելու մասին խոսք է այստեղ։ Օրինակ դատարանը ինչ հաշվեհարդար պետք է տեսնի Չախալյանի, մյուսի, կամ ինչի համար։ Ինչի համար։ Չէ, ես հարցնում եմ հենց սենց, ինչի համար պետք է, չէ, հարցնում եմ, ոչ, ոչ, ես թույլ չեմ տվել։ Նստեք, նստեք, հարգելի սեր, նստեք։ Ինչու եք հարցնում։ Ես չեմ հարցնում։ Բա հարց եք Սա տալիս։ ռետորական տեսքով եմ ասում, որ Ես էլ ռետորական կպատասխանեմ։ Չէ, ես կպատասխանեմ, չկա նման հաշվեհարդարի։ Եթե թույլ կտաք, մեկնաբանեմ հաշվեհարդար հետ կապված պատվարժան դատարան։ Հարցը վերջացրեցինք խափան միջոցի հետ կապված։ Հարցը խափան միջոցի հետ կապված ավարտեցինք։ Սրանով սահմանափակված։ Դրա հետ կապված պարզաբան չեմ տալի, այլ հարց կա, այլ պարզաբան։ Չէ, չկա այլ պարզաբան։ Որոշման հետ կապված պատվարժան Պարզաբանման կարիք չկա, նստեք։ Որոշումը Ուզում ենք հասկանանք, որոշումը այս պահից է ուժի մեջ մտնում, թե ամսի 4-ից լրանալուց հետո։ Խոսքը դրա Որոշումը ուրեմն ենթակա բողոքարկման 10 օրյա ժամկետում երբ որ կստանաք, դատարանը պարզ նշեց։ 4 մարտ 2026 թվականից հետո խափան միջոց կալանքը փոխվել է տնային կալանքով, անձը տեղափոխվել է իր բնակության վայր, հասցեն դատարանը նշեց, սահմանափակումներն էլ դատարանը նշեց։ Եթե պարզ չի, եւս մեկ անգամ կարող եմ կրկնել։ 10 րոպե չափով ընդմիջում։